Սյունիքի Արևելյան լեռնաշղթան առաջնագիծ է, ամբողջ երկայնքով հայկական դիրքերն են, մի քանի տասնյակ մետր հեռավորությամբ ադրբեջանականը։ Հակառակորդի վերջին մասշտաբային հարձակումը տեղի ունեցել Հանրապետության հարավարևելյան սահմանագոտու հենց այս դիրքերի ուղղությամբ, որտեղ մարտական հերթապահություն են իրականացնում ժամկետային զինծառայողները։ Մեր տղաներն անմիջապես անցել են պաշտպանության և ոչնչացրել հակառակորդի գրոհող խմբերին։ Հակառակորդի հատուկ նշանակության գրոհայինների ճանապարհը փակել էին հայկական բանակի ժամկետայինները, պայմանագրայինները, երամսյա վարժական հավաքի մասնակիցները հրամանատարների գլխավորությամբ։ Երբ սկսեց ես գեյտատնակի դիտորդ, հենց դուրսն եմ եղել, հետո մնացածին ցենենք տվել, մի անգամից հելել են, մեր տեղերն ենք էլի զբաղացրել պոստում։ Երկամյա ծառայության անցած տղաների համար սա առաջին ամենախոշոր հարձակումն էր, որին դիմակայեցին ուժերի ներածին չափով։ Ամեն մեկս մեր տեղերը գիտենք, մի անգամից գնացել մեր տեղերը զբաղացրել ենք, ու տենց դիրքավորվել ենք, սպասել ենք հրամանին, երբ որ հրամանել եղել է, ինչ որ պետք է արել ենք էլի։ Ամբողջ գիշեր չդադարող կրակի պայմաններում խրամատից շարունակել են խոցել իրենց ուղղությամբ վազող թշնամու խմբերը։ Հետո ընթացքում էլի իրենք կրակ վարել են, հանգստացել են, հետո մենք ենք էլի նույն ձևի իրենց պատասխանել ենք էլի, երբ իրենք սկսել են, մենք էլ այդ ժամանակ իրենց արժանի նույն ձևի սկսել ենք։ Թշնամու հրետանու հարվածներից հետո պատասխանել են խրամատներում, խրամուղիներում, դրանից հետո հարվածները ավարտել են, դուրս ենք եկել, սկսել ենք վարել մեր մարտը, այսինքն հետ մղել թշնամու հարձակումը։ Մթության պայմաններում դժվար է ասել, քանիսն են խոցել, հասցված վնասի ձայնն են լսել։ Հրետանու հարվածներից հետո առաջ խաղացումա փորձ է իրականացնի թշնամին, բայց չենք թողել, ոնց տենում եք դիրքը ամուրակ կանգնած է նորմալ է։ Դիրքը տեղում է ինչպես կար, այս ժամկետայինները գործել են հերոսաբար ու մոտեցող գրոհայիններին ոչնչացրել են իրենց խրամատներին չհասած։ Դրսևորել են արխիվների պես տեղեքը իրենց, ամեն մեկը իր առջև դրված խնդիրը կատարել է փառքով։ Վնասներ պատճառել ենք, ձայներից ենք լսել, հատկապես ահավոր գոռոցներ իրենց կողմից, իրենց դիրքից արդեն հետ քաշվելուց հետո։ Դիրքն ու բնագիծն անխոցելի մնացին ոչ միայն առաջնագծի պահապանների, այլև անմիջապես թիկունքում դիրքավորված հրետանավորների շնորհիվ։ Կապի միջոցներով ներդաշնակ գործելով են համատեղ ճնշել ադրբեջանական զորքին։ Մեր վրա հրետանիով աշխատել են, կրակել են մեր պոստի վրա, մենք էլ կոորդինատները տվել ենք, զեկուցել ենք վերադասին, կոորդինատները տվել ենք, ընդեղից էլ արդեն հակահարվածը տվել են էլի։ Ականանետային ստորաբաժանումը նույնպես ինտենսիվ կրակով մասնակցել է մարտական գործողություններին, հարվածել են պլանային նշանակետերից մինչև նոր թիրախների ուղղությամբ։ Հետախուզության կողմից տրված ճշգրիտ տվյալների միջոցով շնորհիվ կատարել ենք իրենց կուտակումների ոչնչացում։ Ինչ կոորդինատ տվել են, նույն վայրկյանին կրակել ենք այդ կոորդինատով ու թիրախին կպել ենք։ Առաջին մարտական մկրտությունն էր այս տղաների կյանքում, առաջին լարումն ու բեկումնային դրվագը։ Այդուհանդերձ գործել են խիստ կարգապահությամբ ու միմյանց աջակցելով։ Խուճապ չի եղել, բոլորս էլ հասկացել ենք, որ պետք է խուճապ չլինի, հավասարակշռված ամեն ինչը իր կարգով եղել է։ Ամեն վարքյան ուզում ենք չկորցնենք, որ իրանից ավելի շուտ կրակեինք ու ստացվում էր մեր մոտ։ Տղաները մեծ վնաս են հասցրել թշնամուն, հետևաբար նաև թիրախ դարձել հակառակորդի հրետանու հարվածային անօթաչուների համար։ Մեր ստորաբաժանման հրամանատարի վիրավորումից հետո շարունակել ենք կատարել կրակային խնդիրը, կատարել ենք պատվով ու ճշգրիտ ենք արել ամեն ինչ։ Իրենց ուղղությամբ կրակը մինչև վերջին պահն էլ չի դադարել, սակայն իրենք էլ չեն դադարել կռիվ տալ։ Այս տղաները հերոսական պայքար են մղել։ Եղել է որ կողքերից կրակ են, օրինակ հետևը մինամյոտի, բայց դե մեզ չէր խանգարում այդ։ Չենք վախենում ոչ մի բանից, բոլորս էլ քաջ էինք ու անվախ կռվում էինք։ Այս դիրքում նույնպես առաջին ժամերն անցել են անդադար լիցքավորումով, կրակ արձակելով։ Հակառակորդի հանգստի ժամերին իրենք չեն հանգստացել։ Ամբողջ գիշեր կրակ ենք վարել, ընթացքում որ դադար եղել է, չենք հանգստացել, փորձել ենք ավելի շատ նայրատ լիցքավորենք, որ ամեն վարկյան նորից կռիվը սկսի, շարունակենք պայքարը։ Մարտական ակտիվ գործողությունները դադարել են, հարձակումներ չկան, երբեմն հնչում են կրակոցներ, հաջորդում է պատասխանը։ Զգոնությունն այդպես էլ այստեղ չի թուլացել, շարունակում են հակառակորդի ամեն շարժ դիտարկել, զեկուցել։ Պոստում դիտորդները միշտ էլ ուրախadir հետևում են ամեն շարժելը, ամեն ինչին էլ հետևում են, եթե ինչ-որ ուզում են էլի, ասենք, հարցակվեն, նույն ձևի մենք հակահարվածը տալիս ենք, իսկ եթե պոստից պոստ, ասենք, ավտոյով գնում են, գրանցում ենք, զեկուցում ենք, սպասում ենք ինչ-որ հրամանի։ Մեր զենքերը զինյամը թերքը տեղում է, բավարար այլի քրական խնդիր կատարելու, միշտ պատրաստ ենք կատարելու մեր պարտքը մեր հայրենիքին։ Եփ էլ դալին պատրաստ ենք կռիվ տալու։ Զինյամը թերք զենք ամեն ինչն էլ ունենք, պատրաստ ենք որ հարձակվեն էլի ձևի հակահարվածանք։ Ազնակազմի մոտ խոճապ չկա, ցանկացած պահին էլ պատրաստ են խնդիրը կատարելու։ Բարեհոգեբանական վիճակը նորմալ է, այս պահին էլ պատրաստ են։ Առաջնագծում հատուցման ոգին աննկարագրելի է։ Ժամկետային զինվորները սպասում են հակառակորդի հաջորդ սադրանքին։ Հարձակման դեպքում պատժելու են կորսված դիրքերի, զոհված ընկերների, հրամանատարների ու վիրավորների համար։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։